Արմնուր լրատվականին հասած տեղեկությունների համաձայն սպանված Վալոդյա Գրիգորյանի հայրիկին՝ Լյովա Գրիգորյանին հրավիրել են քննչական կոմիտե։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն նախաքննական մարմինը պատրաստվում է սպանված Վալոդյա Գրիգորյանի հայրիկին՝ Լյովա Գրիգորյանին հայտնել, որ իր որդու սպանության գործով նախաքննության ավարտ է հայտարարվել։ Քիչ առաջ հայտնել էին, որ Փարաքարի համայնքապետ Վալոդյա Գրիգորյանի սպանության գործով նախաքննության ավարտ է հայտարարված, որոշումը կայացվել է եւ այս տեղեկությունը մեզ հետ զրույցում հաստատեց փաստաբան Վահան Հովհաննիսյանը։ 2025 թվականի սեպտեմբերի 23-ին սպանվեց Վալոդյա Գրիգորյանը եւ քրեական ոստիկան Կարեն Աբրամյանը։ Քրեական գործով կալանավորված են Մերձավանի բնակիչներ Նարեկ Օհանյանը եւ Գևորգ Հարությունյանը։ Վալոդյա Գրիգորյանի հարազատները մեզ հետ զրույցում մշտապես նշել են, որ սպանության գործով կան պատվիրատուներ։ Սպանության գործով կալանավորված Նարեկ Օհանյանը Մերձավանի նախկին ղեկավար Մհեր Աղթոյանի բարեկամն է եւ համայնքում տարածված լուրերի համաձայն Վալոդյա Գրիգորյանի սպանությունից 10 օր անց լքել է երկիրը, ինչը խիստ կասկածների տեղիք է տալիս։ Փաստ է մեկ բան, որ գործով նախաքննության ավարտը հայտարարված է, սակայն պատվիրատուն կամ պատվիրատուները այդպես էլ չհայտնաբերվեցին ու չպատժվեցին։